Ես համալսարան եմ ընդունվել 2022 թվականին եւ որպես դիմորդ ինձ հետաքրքիր էր, թե ինչ կրթական ծրագրեր է ինձ առաջարկում համալսարանը։ Ծանոթանալով ցանկին հասկացա, որ իմ նախասիրություններին համապատասխանում է հենց այս կրթական ծրագիրը եւ դիմեցի Աստվածաբանության ֆակուլտետի կրոնական զբոսաշրջություն բաժինը։ Ներկայումս ամբողջ աշխարհում զարգանում է հենց կրոնական զբոսաշրջություն հասկացությունը, քանզի տարբեր երկրներ այցելելով մենք նախ եւ առաջ ցանկանում ենք ծանոթանալ այդ երկրների մշակույթին։ Սա իր էությամբ եզակի ֆակուլտետ է, որը ստեղծվել է 1995 թվականին եւ մասնագետներ է պատրաստում աստվածաբանության, կրոնագիտության, եկեղեցաբանության, կրոնական զբոսաշրջության ուղղություններով։ Այդ եզակիությունը պայմանավորված է վստահաբար այն բովանդակությամբ, կարևորությամբ, բայց նաև առաքելությամբ մատուցելու այն գիտելիքների ամբողջությունը, որ իր մեջ ներփակում ամբողջացնում է Աստվածաբանության ֆակուլտետը։ Ուսումնական միջավայրի նպաստավոր պայմանները ապահովում են հենց առաջին հերթին դասախոսները, ովքեր ունեն լավ կրթություն, ունեն հմուտ մասնագիտական հմտություններ, որոնք ոչ միայն սովորեցնում են առարկաները, դասերը եւ հետաքրքիր դասապրոցես են կազմակերպում, այլև մեզ համար կյանքի ուղի են հարթում։ Մեծ պատիվ է այսօր ինձ համար լինել դասախոս Աստվածաբանության ֆակուլտետում, ի մասնավորի աստվածաբանական առարկաների դասավանդում իրականացնելու համար։ Աստվածաբանությունը հումանիտար մի ամբողջ գիտություն է, որն ուսումնասիրում է աշխարհի տարբեր կրոններից, այստեղ եկեղեցաբանություն, տոմարագիտություն, եկեղեցու պատմություն, հին ու նոր կտակարանի ներածություն։ Բացի այդ, մենք ձեռք ենք բերում գիտահետազոտական աշխատանքներ կատարելու հմտություններ, նաև ինչու հենց աստվածաբանություն, քանի որ զարգացած պետությունների հիմքում ընկած է կրոնը։ Մեր ֆակուլտետը արդեն բավականին երկար ժամանակ միջազգային լայն կապեր ունի, թե եվրոպական մի շարք առաջատար բուհերի եւ թե Ռուսաստանի բուհերի հետ։ Պետք է նշեմ, որ ֆակուլտետի ճնշող մեծամասնությունը, մեր դասախոսները զբաղվում են նաև գիտական գործունեությամբ։ Ես ցանկանում եմ իմ գործունեությունը ծավալել հենց զբոսաշրջության ոլորտում եւ ներկայումս համալսարանի տված գիտելիքների շնորհիվ արդեն աշխատում եմ եւ համալսարանին ու ֆակուլտետին շնորհակալ եմ եւ հենց այդ գիտելիքների համար, որոնք հնարավորություն տվեցին արդեն 4-րդ կուրսում որակյալ եւ մասնագիտական աշխատանք գտնելու։